Խայտառակ պահվածք, որը արտացոլում է այն վիճակը, որը տիրում է մեր երկրում։ Խոսքի, մտքի, ազատության նկատմամբ բռնություն, ամբողջ պատասխանատվությունը այս իրավիճակի կրում են իշխանությունները։ Դուք ականատես տեղակ, թե ինչպես Նիկոլ Փաշինյանը հրահրեց իր ուղիղ հրահանգով սկսեց այս բռնությունները, որովհետև երբ պատգամավոր Տիգրան Աբրամյանը հարց հնչեցրեց, ասեց, որ անթույլատրելի է նման վարքագիծը պատգամավոր Աննա Մկրտչյանի նկատմամբ, Նիկոլ Փաշինյանը ասեց, որ ես կարծում եմ, որ դեռ շատ մեղմ են արձագանքել և պետք էր ավելի կոպիտ արձագանք, և մեկ հրահանգով հարցակում սկսվեց մեր պատգամավորի նկատմամբ։ Մի աղջկա, մի երիտասարդ պատգամավորի, ով որևէ սխալ բան չէր ասել։ Հիմա կփորձեն շուրտալ կասեն, որ Աննա Մկրտչյանը վիրավորել է իրենց ղեկավարին, կամ Աննա Մկրտչյանը, իսկ իրենց համար պարզվում է ամենամեծ վիրավորանքը հենց այդ բառը։ Միանշանակ, իսկ կապիտուլյացիոն բնույթի փաստաթուղթ ստորագրող մարդը նոյեմբերին գաղտնագողի, եթե կապիտուլյան չէ, այլ ինչ է։ Բայց ինչու է հենց Աննա Մկրտչյանը նման ելույթներ ունեն, միայն այդ ֆրակցիայից, որ նման որակում է։ Գիտեք, յուրաքանչյուր պատգամավոր գործում է իր ոճով, յուրաքանչյուր պատգամավոր ունի իր պատկերացումները։ Աննա Մկրտչյանը, պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր է, և Աննա Մկրտչյանը չի գործում անկախ, այսինքն մենք ինչի մասին խոսել ենք, ինչ ասել ենք, բոլորը ուժի մեջ է և որևէ բան չի փոխվել։ Աննա Մկրտչյան, ես չեմ համարում, որ կա պասիվություն, ես չեմ կարծում, որ կա պասիվություն, յուրաքանչյուրը խոսում է իր մասով, իր ոլորտով, բայց ամենակարևորը նաև, որ մեր դիրքորոշումներում որևէ բան չի փոխվել։ Այս իշխանությունները մեր երկիրը վերել են, հասցրել են պարտության, այս իշխանությունները տապալել են մեր երկրի անվտանգային համակարգը, այս իշխանությունները կոտրել են մեր ազգի հաղթանակած ոգին, և այս իշխանությունները ուշ թե շուտ պատասխան են տալու այդ ամենի համար։ Արդեն իսկ ազանգ է եղել ոստիկանություն և ներկայացվել է հաղորդում հանցագործության մասին։ Ես կարծում եմ, ոստիկանությունը և քնչական մարմինները կիրականացնեն իրենց վերապահված լիազորությունները և կպաշտպանեն մեղավորին։ Ձեր Սերժ Սարգսյանը հանդիսանում է հանրապետական կուսակցության նախագահ, և հանրապետական կուսակցությունը մաս է կազմում պատիվ ունեմ խմբակցությանը։ Ուստի Սերժ Սարգսյանը, որպես այդ կուսակցության նախագահ, ներկայացնում է իր դիրքորոշումները և ասում է իր ասելիքները։ Հայտնեց, որ իշխանական պատգամավորները միջանդեպի հետ կապված որևէ առնչություն չեն ունեցել, կողքից դիտողի վիճակում է եղել ներսում, իսկապես նրանք որևէ բանի չեն ասում։ Նրանք լկտի արտահայտություններով փորձում էին ցույց տալ, որ իրենք են իրավիճակի տերը, իրենք են ոնց որ ամեն ինչ որոշում, և ուղղակի բիրտ ուժի ցուցադրում էր։ Իրենք են հայհոյանքները եւ Սիմոնյանի նախորդական որդորում էր, ասում էր Ալբանով փորձեք աչքի ընկնել, ամեն որակումներ որպեսզի հայտնի դառնաք եւ այլն։ Ինչպես կգնա Աննա Մկրտչյանը հայտնի դառնալու որևէ կարիք չունի։ Աննա Մկրտչյանը իր երիտասարդ տարիքի հետ համեմատ շատ հայտնի է քաղաքական գործունեությամբ, իր սկզբունքայնությամբ, ուստի ես չեմ կարծում, որ Աննա Մկրտչյանը պետք է հայտնի դառնա այդ որակումներով, իսկ այդ որակումները հարգելի ժողովուրդ, որևէ բան մեր դիրքորոշման մեջ չի փոխվել, հասկանում եք, մենք ինչ ասել ենք
այս ընթացքում մենք շարունակում ենք նույնը պնդել։ Շնորհակալություն ձեզ։